mare, che mi poker, poker tra lunghe mare. E ora si stop. Grazie, mi ha sentimento che hai fatto il suo spack. Vorrei che tu che ti hai gustato che calmas. Ciurz spriu, e ti chiedi, te te che capire me che la art scheme sapere. Բարև ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Այո, մենք այսօր շարունակենք մեր կիրկաները տենանք, որ նա լավ է, դարքսակապերի տենակ որ կիրկենա, թե արսկիմ սապերին է։ Օրեզիշ ապուշ ձևով բացատրեցի, բայց դզեց։ Կարոչի ժողովուրդս, մեր հետևում հրաճապեշն է։ Այո, կիսաբասների հրաճն է, որ շուտով է դիզենդուս կգա, հուսով եմ։ Այո։ Ու ոնց որ ժողովուրդս նայեք, ուր է սրա արստը, արի արա, նախորդ, հա, նախորդ վիդեոյում, դու կտանվեք կիսաբաս լսա, ոպշեմ ժողովուրդս, նախորդ վիդեոյում մենք տեն մենք որ կերկեն ավելի լավը, դրակոն թե Իսուշից էլի, հաղթեց Իսուշից էլ ալմազ գտնելով, պեպեպեով է դարձակապեն իրա չի ծրսկի ձևերով։ Այո, ոպշմ խորդ եմ տալին եք, ու այսօրվա վիդյոյի սիլկյամ կգտնվի այդ ռեսուրս պակա, ամեն վիդյոն հավակումա 1000-1500 լայք, մյուս վիդյոյմ դուսագալի դրա ռեսուրս պակա, ավել ճիշտ 1500 լայք, այո։ Հիշասնեմ, որ իմն էլ իրան էլ պի հավաքի ես իկե։ Այո, ոչ թե մենակիմը, այո, այո, մենք այս, ինչ այս րանն է, ռազբոյնիկ իրանն էլ, բանն է, ժիծելն է սսպայցուստա, այո, այո, ու ես սախսիրուն կիրկեք հովանակար, մի արկե դարձակապերը, չէ, կատոք եմ անում, ոչ մի հատը ես չեմ նկայ, սաղ Արտուրն է նկայ, տաք շտո կարակ առաջին իրան լայք դնեք, խպեք կլխին, այո, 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 Սյո, գնաց, ու ապշմ, պատրաստենք, այո, սպաստենք, երեկ, երկուս, մեկ, Սյո, 15 րոպե գժան, ատակ, մեր պեմատ խեր ծեղ, որ այս ինչ արյակը, որ այս սրտիկ մնաց վրես, ահա, չէ, մի րոպե, աղպեր, ջուրդ, սիստոմատ, հեմ ենք ստե 1000% կրացենք, աշենք Այս սենց երբ ետքա, ալմազ գտա ուժը։ Իսկ ես լավայի մեջ եմ լողանում, ես կեժմա։ Կոնը ու դա չէ իրեկա, չէ ձեզ։ Ոս ենց է թանք։ Ժողորդս ոպշմ, իսկականը մեզ իրեկ-իրեկը համեմատաբար դանդաղափորում, բայց մեզ տարածություն ինը հատ բլոք, բայց կան որ Արտուր ապերը վալ շեպնիկա։ Իրեկ ժողորդս շարունակում ենք, այո, մեզ հզոր Արտուր ապերը մոռացել էր բանդներ, պրոշտեց Ավիրում, խզարըմ թողումա, չույն եմ ապեր շում։ Ասաք հոտ ունել էրն ապե, ընդ ուրնայալ։ Սամբայի ինչ ընգիր ճան։ Ու կես կերկեն ժողորդս մի հատը լավ ձև ունի, այսքն գազան ձև փորելու, որը կցուստամ ես մի քիչ ուշ, այո, բայց ձեր աշկերը պրոստը կետ, հա։ Ալմազ, ախ, գրավիների աշխարում էի լրվել դզեց։ Ապե քանի հատ ալմազ ունես, դու ասում ես։ 14 պլյուս 3 17 Արած Լավ չէ Ինչքան ես գտա, քանի անգամ գտար դու ալմաս Ապեր, ինչքան գտել եմ, այդքան ա տալիս, չունի իմ ուդաչը 17 հատ գտել եմ 11 հատ ես, 11 հատ Ու հետի քոնը ուդաչը ավարսքան Բայց ես 2 հատ գտա, թե 3 Հաբատ է Քիչ գտել է Նում ես Այո, ժուրդ, սա արդար այս կյանք, այո Ցավոք Հինգերորդ կարաբարցանամ վերև Երայ ժանդած ժողովուրդ ես Այստեր արդար չի, հիշենք ոնց կրիր անցածում Այո, անցածում ես շատ բարլին, որ հիշար բարլին, կաշարք էի տվել, նախորդում կտենակ տատեմ բիսմերծյայով ոնց կրեցի, ով չի տեսել սիլկան Նու, մտեք կանալ նայեք, այո Դակ, սնց ենք անում գազանություն ժողորդս, ու ապշե գրեք կիրկեն ոնց հա, ես Իսուշի էվ, այն չեր սեղոնը, ռազբոյնիկի, ռազբոյնիկ, այո, դեակ, հեն, նու, չգինեմ ժողորդս ժամանակ է թումը, այո, բայց մեր ալմազները չեն գալիս, հելովոր, կանի ատկաս Այո, ժողովուրդս, եթե հավակվի ես վիդյույի տակ, երկուսիս կանալում, 2000 լայք մի օրվա մեջ, հաջորդը դուսագալի կիսաբաս լուսամոտներ, եթե չէ,
Հելտենակեպ։ Որտեվ իսկական ինքը դաժան է նկարել է, այո, հելը պտի սցենար բան գրես, այո, իսի ձեր համար կիրկաչի, բայ ժողում եք ինչ խնդալու արնելու, կիս հավաս դուս է մուտներ Մայնքրաֆտում, գարուն էր, ապեր 20, ո, դուզ է ալմազ ալմազի վրից, մի 30 հատ ալմազ, աղթու կկու, Նախտուկը կու, հելը հիշեք, որ այսի բան չունի, ու դա չա, օրյո, ժորձսնեք, հաջորդը գրիպ ինչ կիրկեք եք ուզում, որ բանց որ փորձարկենք, ես մի հատ ունեմ, ապեր, նուբիկի մեկ էլ ես իմ ինչի կարել է անել, նուբիկի պրոյ էլ ինչ ամնում, այո, կարել խակեր ու գոտ աստվածել է խակեր, հա, կարել է ժողովորդս, այո, գրիկ ու մինցիկներում, ում կերկեք կարել է փորձարկել է, ժիծելը շատ շատ էրն են գրել, դե ես ռազբայնիքն է հետ է, լի ոնց որ չէ ապեր, ռազբայնիքն է ժիծել է իրար հետ, կարել է, ու նա, ասենք ինչ-որ հավիկներ լնեն, սպավներ լնի կամ ինչ-որ, սպավները ստոնվեն մենք սպանենք, սպանում մենք սպանենք, ա, տենց տարժը վիդյո կարուսեք ենք յութբում, հիշա, նայ, սենյակներ ենք հերթովետում, մոբ պտի սպանենք, ու այդ մոբերին, որ սպան, ո, ալմաս, ասեսի գտն հավակյան վեր, ապեր, ես գիտեշ կա, ես մի ստակից ավել, չէ, մի ստակովող, համարյա, մի քիչ-քիչ, մի հատիկ քիչ, ինչ-որ դենց մոբեր են ծոմում, մի խոսկով պտի, ասենք սպանաս զոմբի, գնիլնա պլոյց ունենաս, ու Հա, դե դուք են անորմալ ես, դու մի հատ ալմազից հավորատ գտնում ես, ես եմ, ոչ, իրոքից գտել եմ 59 հատ ալմազ, չգում եք ժողորդս, այո, այո, ոպշում, հա, գերկեքով ասարք ես, աղպես չասի, ու վապշե եմ, ոչ ժողորդս, ես ու արդուտ է վերջես տեսել եք, երև վերջի տասատ վիդյոն, մենակ ես ու ինքն ենք իր այդ նկարում, այո, ոնց որ ձեր դուր է դի շատ ագալի, էդի մոշնի է, ու տենց լավ լիքը ռուբրիկաներ կարակ գրեք, մենք սարքենք ոնց որ նկարենք է լիզը խամար, այո, այո, յակս գազայնություն, մյուսը բեդրոքն է, արդուրապես, այո, հիշիր դա ժողորդ ջան տանջում է ինձ, այդ բեդրոքը դժվար է սարքել Հարաշ ջան տանջում է Հարաշ ջան տանջում է տանջում է ասենք ես սարքելու եմ, դու ինձ շատ պրաշնոտ էր հավքեր անարդար այս կյանքը դզեց ուր ալմաս, մի ու 46 հետ ալմար ընդամենը, ալմարները սիրքի չեիք, այո, այո, գրժանոց, իմ մոտ մի ստակից միքի ճավել ու նեք ժողորդս գրժանոց ձևը որն է փորելու, այս ենց ես անով, սյու, այս ենց գրժանոցը, այս ենց, բայց սենց ձեր աշկերը ոնց որ էյթում է, ժանոց է տենց ոնց էր ժողովրիտ ես, թյակշտոն ինադ է էլի, ոնց է ասմար իսկույում, այո, գազանություն, առա բայց... Բայց տենց ես ավելի քիչ էի գտնում, քան որ ուղղ էի պրոստ էյթում, հա, հա, այլ մի ասա, չէ, եսի պրոստը, բայց Հանի ատում ես դու ընդանուր? Մի ստակից մեկ ու կես ստակ, մի կիչ ավել Ոյ, ծուգի կես էլի, ինձ էլ ուտիչքան մնած թերաջ աղպեր Հրաջ ջան, այո, բարլի ինդան ենք արե, գործից հանել ենք, լավ չեր աշխատում Կաշորգ էր վեկալում Արդուրն ասես կամ ես կամ բարլին Ապա, դզեց, ոպշում ժողորդս, եթե ձեր դուրը եկավ ես կերկեքը, իմ դուրը որ շատ եկավ ես 3x3-ը, ինձ նում սրանց լավ կերկա չկա, լպատ կերեցեք էսի ու դա չատաս, էֆեկցիվնես միլիոն, են որ մի հատիկ վարկ է, են որ ինստրոմը մի 50 ստակ կգտնենք ապեր, այդ ենց գրժանոցը Կատակա? Թե չէ ես կան էի Կատակա դա? Չէ կատակ չի
Dora, që shmartë të shumë. Pa për pore lëfë pojëzë rrisër gëtë. E sure masel, a sure në kasel. Në la la la, orës gravinër e ataka e në zhurë të sari dërë kësa kaperin. Qëtë kataka? Orë kataka, katak që, bajtë vërë këzhe noca e ti hastat. Uj, pahën kësë të zopë shumë. Gënacink. E na pesh, ka një atëm nëse almas, menk hamari i erku stak. Ora, tu çeshë hiçse nikse vars unat entamen. Ba, xhaqat. Si shenko hens në numër 2 grupa, jesh smem lav këtnel. Atën çem krean çatë. Jo. Hiçish. Rashjan, hens mëna mirope nor kasës. Et ka et çokni. Et çokni. Hens ksem gatel që joqim urë grupa mënatë. Ah, aska, aso kanë kel timer që dënenk incertus kësi almas këtnel. Ora më vse. Gaza në sjën. De, lo, zhurësës, unë sërë ishës në mëmë lajkele që këmë rënëm. Ajo, dhe kare vore. Ahën, në ti gaza në sjën. Tak, u hame lov që gidi me rëmët nërë gojat e vëma helel. Anë marta bënak këkëzi umë. Jartë ura peri het. U e të jam përmën kajle në helel, unë sërë, në që mas në khoske. E ti mot, shot lov gënëhësër, vaj lajkele kiqer. Ajo. Në amë e k Shumë të sakoj ma të nëmek i mërë që këtë. Ne e haqa. Ej, dëzës, dëzës. Karelia, u të është karek nër serial jetë gjidek. Asen gjidek, vëndës jesë dëzë jasëm oknek mezi zhurë. Se du rësme kë serial në kajk e ti shatë dëzhvara. Vë u jetë uzme kë oknek, karek asen kë seriali scenarë grek, u arke kinc ka martur aperin. Mek hel jetë lavëli në karen kasa? Gazan në qënë. Ha? Pëtës nëjë, sënës problem ka. Kani vor serial në haurë kënë në lëllu. Plus jes hëllë im serial në lëllu. Serial në lëllu në lëllu mirë pe? Likë mërë ka gërëtë në lëllu. Ha, ha dojti hastat. Menk kënajnk e në komente, vor amene shëtë like huni. U khoshkë qënk të vor sënë ka gjortore ka helë njët video në. Qënë, menk nëjlu e në gjortës, vor o shënka. Ինչ մականք, դաժը ստրիմների վաղթ է էլ, ասենք իրարեց ստրիմանենք, որոշ ենք, բան ուշում գազանություն, սեմ պրիվետ։ Այդ ստրիմը շատ լավ բանավ, վաղա չէ մի սորը հեմ, չենց ես վիդյոն երբ հահելնելու, Ես էլ մեկ ստակ ու մի քիչ, մի ստակ ու տաս. Չորս րոպե է ժղով ուրդ ես, մնաց էչ գրոպե ու արդուրը սկսում է գազանդություն։ Հազարում արդուրացեր է։ Մենակ ալմազ եմ գտնելու ժող։ Այո, ու մեկ էլ արդուրում է ատ լավ բան ասեց, որ նկարենք, նեք, ստանում ենք կայֆոտը լապատկեք, եթե ճիշտ եմ, հա, ասկացեց, ցեխ ենք փորում, ու գտնենք սունդուկներ, պրակաչած ենք ելնում, վերջում PvP ենք անում, չէ, ինչ որ տենց մի բան։ Այո, կարակ ոնց որ յադոբրիցյան եք, ոնց որ ջոգիկ, եթե ձեր դուրը գալիսա, լայքեր է դնում եք, ուզում ենք նկարում ենք, որ ձեզի հետաքրքիր լինի, դասերից գաք հոգնած, մեր վիդեոները դնեք նեք ու ասեք տզեց։ Տզեց։ Ասեց Սմատեն շատ է յոգվ է Այյա Կազանություն Տաք, սապեր, երկու ստակու տասնը ութը հատիկ Համոյեմ ու դու գմբ Համոյեմ ու դու գմբ Համոյեմ ու յակմբ Ապեր, մի ռոպե Հա, բանը, էտ ինչ են ասում Երկու ստակ էտի ալմազնի բրունյա ժղովուրդես Մեզի եվս մի քանի ատապետք, որ գոնեմ ալմազնի թուր, մի կշտ հանգանուս բանով կրվենք, ապե դե դու երվի կոժնի նագրվնիքով չէ։ Սենք առանց թուր։ Առանց թուր ձերներով, այդ ամենա ճիշտ։ Ժորջան, եկեք հիմա միկրավոնս պագել եմ, նայք, եկեք Կատակները անում։ Միկրավորը ժորջան, պագել եմ է, հիմա եկի կրաչ մուրջանին մի կիչ փողթանք։ Հրաշյան, իրեք հատ ամաս կտամ, դարգսակին էվեկտ ու որ չկայ նախպի։ Չէ։ Ոչ մեկ ոչ բան չի լսե։ Սա, բանը, որո, որո, ես ուր ենք մտել ենք լողանալ որը վաղթեմ գտե Որը չգիտ, ապեր վսը, ես քո հակարակն եմ ջոգիր, հենց մնում է երկու ռոպե, ես կախում եմ, մի ռոպե երևի, չէ հրաճապես, չէ հրա երկու ռոպեն չի եղը, մեկ ռոպե 40 վարկյան, ու ալմազ գտանք, դզեց,
Բամբաժողով ուրցես, որով չէ, վաբշե, չգիտեմ, գրեք, որ կերկեն էր լավը, ինստում է, սրենց լավը չկար, ու դզեց, ինձ մենած ընդհամենը մի տասատ ալմազ ու բան է ոնց որ, ֆուլ ալմազնի թուր, դեկ ժողով ուրցես, մի քիչ ամնացե մեզ այով, սավսիամ կատակասերը էլի ջոգիշ Արա լիքը ջարդիմ հինգատ տվեր բերց ինքնթանոր ութատ էր դու էլ ավսուս իյա լուրջ եմ ասում մի ռոպե ո ժողովուրդս վերջին մեկ ռոպենա դուք վերջում ժամանակ ունեք ընդամենը դնեք լայք ոսիկները ձեր այո բաժանորդագրվել մել յալիկներին որ բաշ թողեք սենց պուշկա վիդեոսիկները կարոչ կավարյա այո տեքս Ալմազ, հա դե ես ասում եմ, ես համը տան նորմալավար է ավելը, ես է նայք, ով գիտի մի ութը ստակ հեսը հավքել է ակեց վրոպը իվա մեջ Ավել էլի գտա Պրծան, կապեր Չէ, հելը սպասի լկա Հելկա, ակ ժողով ուրդս Ավել էլի գտա Գժանո Ապեր, հասկցանք, սյո Բան Չերը չի պրծի Կի կարըք սերվերից Գժանո, ծարը Մի քանի վարկյանով գիտի, դյակս, դավայց է ժղովրութս, դավայ, ինչ է, մեկ, վսյո ժղովրութս, փորեմ սենց ուղիղ մինչև գտնե, դա վսյո, վսյո, հիմա տեպեն կլնում, ախ, բերջյան, այո, ու, մոնց է, տխոնի են կարտնում, հրա ճապեր ուր ես, արի, արի գազան, արի ստե, արի, արի, մտի, ուրուզում են սեղի, տակ, նայ, մեկ, երկու ստակ, միատ վուլ ալմաս կա, այո, վուլ ալմաս կա, ապյր, տակս, մեկ էլ, բան, այդ, ժիլեզնի թուր, ինը հատով է լուտելիք, ապեր դու էլ ես արնում, իշկան ալմազուն է, երկու ստակ ու 24, Բախի ժել են թուր առար Ապեր, երկու ստակ ու 24 ես ասում եմ, երեշկու չէ Արա, հա, դու էլ չէ սարնում, չէ Թե քոն է երիքումը Ժել են թուր իշկանա, ժել ես թուր իշկանա 16, մեկ ես թեք էր Երկու ստակ ու 20 Ա, կաժետ ժղովուրդ ես կր ես դարգսակ ապերի կյուրը չկան, որ մենք լուչը վեկալ ենք մեր հետ, այո, սենց որ տանք, ոպ, կյանք հերս գնում է ձեր վիտոր, պախիր, կսսեց, այո, տաքս, դու էլ վեկալ ապես ճան, ու գնանք ոնց որ արենը փորձենք կրվել տենանք ու վահաղթում, ես Պարզ ավահաղթում Ապեր, մենք ստեղ տեղ ունենք մտնելու Հնդրեմ ժողովուրդս նայք, ես ինչան նշանքում, արձ գիմս դարգսակապեր, արձ գիմս ապերը շուտով թող դարն ժողովուրդս 7000 բաժանորդ, ես էլ 15000 բաժանորդ այու, էտի մենակ ձեզնից է կախված, տենանք, հուսով եմ կես թվերը շատ շուտ կպոխվի, գրենքոմ բարա դեպիցս Այո, գրեք կոմենտներում դուք որ նայում եք ինչքան բաժանորդներ ունենք, էտի հետա կկիր է իրոքից, վսյո ապեջ, դե կարանք եթենք ոնց որ շողուրդը ստեպենք լնում արենը ու շարունակենք, հուսենք ես կկրեմ, գնացինք, ժողուրդըս վերջ, հասանք տեղ ու են որ եսի բրավլ ստարսն եսի դարգսակապերը, ընդել բան է, արս գեմսը, Ա, մեկ է խրաչ է, ա, մեկ է լետաքսի գլուխը Հրաչ է, մեկ է լետաքսի գլուխի տակ Սյո, գնաց ապեշ, ժողորդս դետ ոնց որ ձև չունի արդուրը, պտի կրվի, այո Ես ես բոյի համար հատու 3 տարի պարապել եմ Այո, իսկ ես վապշը չեմ պարապ է Մի վարկեն, ահ, ճիշտ է, նաստի շենյան պտի հանենք ժողովուրդս, այո, եսի, կասյակ ոնց որ ասում եմ, այո, տյակ, սյո, հա, աշվի ապեր, երեք, երկու, մեկ, արիստեղ, հոպա, խուվա, հոպա, արիստեղ, արիստեղ, այնպես ոչ ինչ իմ մոտ էլ, ախարը կործրել եմ կեզ, սա կենթանի արա, սա, չի ձեր, տատեմ բիսմերծ ասուրը, ապսաշ չունեմ, Որովեցիս չի ձերը ինչ է, դզեց, ու չէ ժողորդս թեմա չէ արդուրը մեր համար այը, ոնց հեշտ գտա ալմազը տենց հեշտ է ճարտը պշուրը Ինչ հանեմ ապեշ Հոպ, ստոպ, ինչ է ստոպ արը, ակ, ծել եմ արիք էր, աննորմալ արասը, չս ժողորդս վախում ա կրվի հետս Հա, ուտելիք չեն տվեր Ա, վեկալ, տալիս եմ, կեր
Ég svo afsærlega í því að kjönda fyrir. Hvað er svona nei? Hvað segir því að hann eftir að svara? Hvað það ger? Jók ekki sjá að voru þess. Hashtag bann, núbík, vakkot. Այո։ Արա կարում էի նախտ ինձ։ Կարում էի, արստե, հաջողություն էի քաուտես։ Ինչ չեն լսում եք։ Ես լավ չէ։ Կամ մտել ասես ապես գլխի խփել չկա։ Թռնելով մի խփի շատ կյանքա տանում։ Սա նորմալ արա։ Չէ, ժուրտը, սենց վախկոտ արսկիմս ես չի տեսել։ Այո։ Դակ։ Արա խփել չի դերեք որտեմ, չեք տամի։ Yeah. Մտես լավ չի, մյատը ջուր բերեմ հետևից խմես։ Լավ չի արա։ Կատակներ անում պես-պես։ Տաքս, դավայ, դավայ։ Ահը, տաքսը ինձնից ոնց որ ուժեղ կրի դուրոնը գնաց, դա շատ վատ է։ Դա կապեջ, ես կյանքում չէի կռվել։ Հաջողություն, մոռացել էին ուտելիքը։ Դե լավ, դե կատակներ ես անում։ Ես ժողովուրդս հաղթեցի Էլի Արթուրին, Էլին խաղալ չգիտի, բայց կայֆոտ կերկեկա սարքում։ Ոբշեմ։ Yes, fine. Okay, քել որոշեմ բաժանորդները, որոշեքով հաղթեց դարձակ ապերը, թե այս ապերը այս հետևից են կայնած են, այն որ ուզում է խփի ինձ։ Ինչ կպնենք։ Նույնիսկ կպնենք արդեն ուտել։ Չէ, շատ շնորհակալություն, թող ժողովուրդը որոշի։ Այո, դե ոնց որ։ Ոնց, ուտում է երկու անգամ կերա։ Ախ, դու կկու։ Այո, դե ոնց որ ժողովուրդը ծիծի դարձակ ապերը, Արթուրի ապերը, կիրկեք այ տենց գազան պրոստ պուշկա կիրկեքը։ Այո, գրեք կոմենտներում, եթե ձեր դուրը եկավ այսօրվա վիդեոն, լայքերը ճտացրեք, դե ոնց որ կանդիպենք շուտով։ Հələ մի րոպե, մի րոպե։ Հաջորդ սերիաներում չեմ բրծնում։ Ասա, ուզում ես գսպանես։ Ինձ մարա, քեզ մի փոքր տրոլի մարա։ Եմ ռասի ստոպ։ Հա։ Գնացի մի արծեցի մետ կայֆոտ ռեսուրս փակ, որից հետո գտա երկու ստակի խալմաս։ Ժորցես ես հաղթեցի այսօրվա խաղը 100% է, սա նորմալ է, տրոլինգ անել չգիտի։ Այո, դե ոնց որ ձեր դերքսակապերը, այս չի ձեռը, մեկ էլ հրաճը, Մուրադյան, այո, դե կանդիպենք ժորցես ձերը չուտով հաջորդ սերիաներում, պականաչ։ Հաջորդ սերիաներում։